Բարև ձեզ, ցուց դիտում եք 24-ի հարցազրույցը։ Տաղավարում ծրոցակիցից է Երևանի մամուլի ապակումբի ղեկավար Ուրիս Նավասարդյանն է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Նավասարդյան, նախորդ օրը վարչապետի խորհթակցությունը ուժային կառույցների հետ, որի ժամանակ հնչեց նաև կարծիք հայտարարություն, երևի թե այդպես ճիշտ եմ, որ մեղավորները Սյունիքում կատարվածի համար պետք է հանրության առջև պատժվել, մենք այսօր տեսնում ենք դրանից հետո, որ մարտիկ են պերманենտալփում, ցերփակալում, անգամ համանգի ըկովաշ, որի նաեւ մեղադրանքի առաջադրվում։ Սա է այն, ինչ ասում էր վարչապետը, եւ որքան սա կարող է շարունակվել։ Ակնհայտորեն սա արդյունք է։ Վարչապետի ես ասեի պահանջի։ Ահա սակայն ես ենթադրում եմ, են, որ եւ վարչապետը, եւ երկի մագիցները շատ ավելի խիստ միջոցներ էին անգամ կալում, բայց մենք հերթական անգամ ականատ ենք երեն լինում այն իրավիճակի, որ այն ռեպրեսիվ ապարատը, որի վրա նույնիսկ ցանկություն ունենալով կարող է հնվել վարչապետը եւ իր քաղաքական թիմը, այնքան արդյունավետ չի, որքան իրեն կուզենային։ Իսկան եթե ամբողջությամ բաց գերացնենք, ի՞նչ ակնկալիքներ կար, կարծում եմ շատ ավելի մեծ թվով մարդիկ կենտալ քրին հետապնդումների։ Ինչու չի արվում, որովհետեւ չեն անում ուժայինը։ Ո՞տեղ է ռեսիվ ապարատը, այո, եւ ոչ այնքան հավատարիմ են, որքան կուզենար քաղաքական իշխանությունը, ոչэл արդյունավետ է իր գործը, օպերատիվ գործողությունը։ Դուք դիմանում եք օնհավասարձան այդպես հասկանում։ Քարիլիա դա եւ այդպես ասել, բայց եթե ավելի ընդհանուր բնութագիր տանք, ապա ես կարծում եմ, որ պետական ինստիտուտները համարը բոլորը շատ վատ վիճակում են եւ չեն կարող գործել այնպես ինչպես ենթադրվում է անկախ նրանից մենք այստեղ դրական ակնկալիքներ ունենք իրենցից թե բաց հասական ամեն դեպքում նրանք արժունավետ չեն եւ այն ինչ կարքա կարքադրվում է չի իրականացվում բավարար չափով Երբ դուք ասում եք ավելի խիստ մեթոդներ, դուք ի՞նչ նկատի ունեք բացի այն, որ մարդիկ բերման են ենթարկվում, որ ո՞վ ազդեր կունենալու մեղած։ Ես ենթադրում եմ, որ եթե կա վճռականություն իշխանության կողմից, հակական իշխանության կողմից, ապա բերման ենթարկվасները եւ բացված քրեական գործերը ավելի կլինեին։ Ավելի շատ։ Ինչու այդպես պատահեց Սյունիկում։ Ինչն էր պատճառը։ Դա ինքնաբուխ զայրույթ էր հաշվառելով որ սյունեցիները հիմա լուրջ վտանգներ ունեն, սահմանի հետ կապած նաց, նաև մենք գիտենք, Կապանի քաղաքապետն այսօր ասաց, որ անգամ կրակոցներ են եղել, թե կազմակերպված ինչպես իշխանության ներկայացուցիչներն են բնդում։ Ես կասեի հիբրիդային, որտեղ բարձը, որ Սյունիքում ապանակության բարոկանի մեծ մասը իրոք մեծ դժգոհություն ունի վարչապետից եւ իշխանությունից եւ լուրջ տագնապի մեջ է եւ այդ բարդ իրավիճակի համար պատասխանատու են համարում հենց իշխող քաղաքական թիմին բայց հաշվի առնելով որ արchevում ընտրություններ են բարձے որ այն antidimadir քաղաքական շրջանակները որոնք պատրաստում են ընտրություններին եւ ուզում են լուրջ դիմադրություն հոսաբերել հիմքային թե քաղաքացիական պայմանագրին դեր կտեսնենք ինչ զեղաչափով են անդեսգարու նրանք նաև փորձում են այդ զայրույթի կամ այն դժգոհության ալիքը հնարավորինս մեծ դարձնել եւ բնականաբար այստեղ որոշակի կազմակերպական աշխատանք կատարվել է Պատկերը պարզ է Սյունիքի գործող իշխանության կողքին է կել, թե ոչ շատ դժվար է հաշվարկել թե բնակցության որ մասը որ քաղաքական ուժին է նաջակցել <coughs> ուսունիկում, բայց նաեվ ական հայտ է որ ուսունիկը ընդհանրապես այն մարզերից է, որտեղ կառավարվող процеսներ են լինում եւ կակված դրանից թե ովքեր են այդ կառավարման լծակներին տիրապետում, այնտիսին են լինում լինում սովորաբար նաեւ արժունքները ուսունիկում քրկվարկություն, քրկվարկությամբ։ Այդ տեղը պահին մենք տեսնում ենք, որ բաղական մեզ ռես ռեսուրսումի հենց այն ու ու չուն հա առաջին հերթինի դեմս վերաձոնող հայաստան քուսացության եւ ինչպես մենք արդեն որոշ բամբասանքներից մտեսնում ենք ա, այն ըստ Երևույթի կդառնա Ռոբերտ Քոչարանի առաջնորդած Դաշնքի միماس այնպես որ կարելի է ասել որ Սյունիքում ծայների ճշմարան առումով անկախ նրանից նորից եմ կրկնում քահակացիները ինչպես են դրամադրված այստեղ ակնհայտորեն առավելություն ունի հենց ընդդիմությունը Բոնոս արձան Սյունիկում տեղի ունեցած դեպքերը որևէ կերպ կազմեն թե գործող իշխանության թե միգուցե նաև ընդդիմության նկատմամբ մարդկանց վերաբերմունքի այսպես թե այնպես դրսևորման արդեն ընտրությունների շապ Ինչու՞ այսինքն ո՞մ ավելի շահավետ իրավիճակ ստեղծվեց այս ամենով Ու համաձայն։ Նախ դեռ վաղ է հետեւություններ անել, որտեղ ակնհայտ է, որ Երեքվայ այդ իրադարձությունները նրանք նախապատրաստական փուլ էին եւ Նիկոլ Փաշինյանի եւ Ընդդիմության համար Նիկոլ Փաշինյանը բնականաբար ցանկանում է ծույց տալ, որ չկա Հայաստանում այնպիսի վայր, այնպիսի այնպիսի տարածք, որտեղ ինքը չի կարողանում իրականացնել իր նախընտրական գործողությունները։ Ամյուս կողմից անդիմություն, անդիմության համար դա փորձ էր հակազդելու իշխող քաղաքական թիմին, իշխող քաղաքական ուժին հայտնվել Սյունիքում եւ անել այն, ինչ իրենք նպատակարմար են գտնում ընդդումներին, նախորդողներին։ Պոննավասարյան մենք տեսնում ենք, որ նաեւ սաղմոնային իրավիճակն է լարված եւ ինչպես արդեն նշեցի Սյունիքի հاطպացում կային կրակոցներ արդեն Ադրբեջանը, Արցախում մենք տեսանք և նաև պաշտոնական բանկի տարածած հայտարարությունն է լսեցինք, որում նշվում է, որ խաղաղ բնակչության ուղղությամբ, թեև հիմա Ադրբեջանում հակառակ տեղեկատվություն է տարածվում, իբրև թե մենք ենք դա իրականացնում։ Սա ինչի ազդակ է այն ֆոնին, երբ Ադրբեջանի նախագահը հայտարարում է, որ խاطրով չտակ, զորով կվերցնենք Արտես Սյունիկի մասին է խոսքը։ Ես կարծում եմ, որ Ադրբեջանի ռեկավարությունը ունի եւ երկարատեւ եւ կարճատեւ խնդիրներ։ Կարճատևը կայանում է նրանում, որ հնարավորինս մեծ քաղաքական ճնշում գործադրել Հայաստանի վրա, որpիսի այն բոլոր պլանները, որ իրենք ունեն կապված հարտակցությունների հետ Զանգեզորով, Սյունիքով, որpիսի այստեղ խնդիրներ չունենան։ Բնականաբար այդ, այդ աշխատանքը տարվում է եւ Հայաստանի վրա, ինչպես նշեցի, ճնշումներ իրականացնելով եւ Ռուսաստանի հետ հարոշակի մանակցությունների եւ նույնպես ճշմարման միջոցով մենք տեսնում ենք որ Բալկանին ակտիվացել ընդժգóությունները Բաքվում Ռուսաստանի նկատմամբ դա պայմանավորված է եւ ընդհանուր համանրային դրամատություններով եւ բնականաբար այն քաղաքականությամբ որը իրականացնում է իր համալիրը իսկ երկարատեւ առումով բնականաբար կասկադ չեն հարուցում այնպեսի առժան ռազմավարական պլանները ադրբեջանի, որ նարավորինս քիչ մնացություն լինի սյունիկում եւ բնականաբար այն լարվածությունը, որը կա, նպաստում է որպիսի մարտիկ, եթե դեռ չեն հերացել կամ դեռ չեն պլանավորում հերանալ կամացկամաց այդ մթքին դան։ Եվ դա է պատճառը, ինչու մենք իհարկե պետք է ամեն ինչ անենք, որպիսի այդ կարկի միջա միջադեպերը ը նարովինաս քիչ պատահեն եւ այստեղ անրաժեշտ է նաեւ ծերտ համագործակցություն Հայաստանի իրավապահ մարմինների, ուժային կառույցների եւ ռուս ստամանապաների եւ խաղապաների, թե ինչքանով դա կհաջողվի տեստենք, բայց ակնհայտ է, որ Ռուսաստանը իրոք մեծ ռեսուրսներ է կենտրոնացնում այնտեղ, որպիսի մի կողմից а паռովի որ բնակցության արտահոսք չլինի, դա կարծում եմ ռուսներին էլ ծի տալիս։ ը եւ մյուս կողմից, եթե անհրաժեշտ լինի որոպիսի որոշումը ցանկացած հարտակցությունների ապահովման համար որոշումը կայացվի ոչ թե Երևանում, այլ Մոսկվայում, եւ ռուսաստանի այդ ինտենսիվ เมริกาցյունը այնտեղ բնականաբար նաեւ դրա համար Է, որ չէ պիտի նոսում էր որ կարծես թե Ալիևը փորձում է վիժեսնել այդ ենթակառուցվածքների կամ ապա շոջապակման այդ ամբողջ գործընթացը գործ Ալիևը դա ուզում է թե ոչ Ալիևը դա ցանկանում է եւ դա արտացոլված է նաեւ նոեմբերի 9-ի հայտարարության բանդակության մեջ որտեւ ակնայ այդ օրեն այդ 40 կիլոմետրանոց հատվածը Մեգրի հարավով մեր լի շրջանի հարավով դա է առաջնահերթությունը իրենց համար եւ քաղաքավիճակը հենց այդ փոքր տարածքի այլե քան մյուս հարտակցությունների տարածաշրջանում որտեղ դրա եւ անվտանգության եւ կառավարման հարցերը հստակ նկարագրված են այդ հարության մեջ իսկ մյուս հարկտակցական ուղությունների դեբլոկադան այն հստակ չի թե ինչպես է աշխատելու եւ ապա թե իսկ ադրբեջանական տնտեսական շրջանառակներում ֆորցագետների մեջ լուրջ կնարկումներ են գնում եւ նույնիսկ հաշվարկներ են կատարում ինչպիսի ֆինանսական հոսքեր կգան վրացուցիչ ադրբեջանական բյուջե այդ հարկտակցության համար տրանզիտային ոչ ճարներ ստանալու առումով առաջին հերթին Ռուսաստանից։ Եվ դա խոսում է նրա մասին, որ այդ երկրորդ հարցը միշտ հարուտակցական ուղությունների ինքը երկրորդական է եւ Ադրբեջանի պլանների մեջ արագ այն ցորցացել չի ըմ պլանավորվում եւ միգուցե Նիկոլ Փաշինյանը հենց դա նկատի ուներ, երբ խոսքը գնում էր վիժեցնելու առումով, մասին չնայած չի բացարձակվում, որ վիժեցնել բարա օգտագործելով դա նկատի ու նկատի ուներ, որ նույնիսկ այդ مەغրի տեղամասը չի կարող աշխատել, եթե չլուծվեն մնացած հարցերը, այդվում նաեւ ռազմագերիների, որտեւական հայտը, որ Հայաստանում եւ քաղաքական շրջանակների եւ ընդհանրապես հանրության շրջանում կա շատ լուրջ դիմադրություն, որը քපි ովևէ հarts լուծվի, նույնիսկ եթե ներառված է նոյեմբերյանի հայտարարության մեջ, որը քපි այդ հarts լուծվի մինչև ռազմագերիների վերադարձ։ Ինչ նկատի ուներ վարչապետը, երբ ասում էր ճանապարը, ճանապարի դիմաց, եթե իրենք مەղրիով միջանցքեն ուզում, մենք նախիջևանով նույնը կուսեն, ինչի մասին է խոսքը նախս կգնում եմ նրա մասին, որ առաջին հերթին Ռուսաստան-Հայաստան հաւթակցությունը անխափանորեն ապահովի եւ հենց երկաթողու միջոցով, որտեւ միայն երկաթողին այսօրվա պայմաններում կայուն հաւթակց հաւթակցության հնարավորություն Հայաստանի բարაგայում հաշվի առնելով եւ կլիմայական պայմանները եւ ժամանակ առ ժամանակ սրացումները ռուս-վրացական հարաբերություններում այս որ դա իրոք հայաստանի համար կարևոր է եւ խոսքը իհարկե առաջին հերթին նախիջանի տարածքով հա եւ ադրբեջանի տարածքով հետագա ու مەգրի եւ նախիջան այդ ուղղությունն է բայց նաեւ մենք լսել ենք մեր իշխանության ներկայացուցիչներին որ մենք կարեավորություն ենք տալիս նաեւ իջևանով մային պաշտակցությունը վերականգնել ռուսաստանի հետ։ Համարժեք է Ալիևի սпарնալիկներին, որ Զանգեզուրի միջանցք ո՞նց է լինի կստանան վարչապետի կամ մեր իշխանական ներկայացուցիչների այդ պատասխանները հնչող։ Ո՞չ ինչպես եւ բոլոր նախորդ ամիսներին Ալիևը եւ Բաքուն շատ ավելի կտրուկ եւ խիստ հայտարություններ են անում եւ շատ ավելի դրամատերված են իրենց առավելությունը որ այսօր ունեն պատերազմի արդյունքում իրացնել հարավայինից մեծ օկուպներով հայաստանը այսպես ասենք կառավարին համես պատասխանները տալիս որը արտացոլում է նաև անվստահությունը սեփական ուժերի մեջ միայն դա և դա եւ իհարկե։ Իմանդները մեղադրում են իշխանությանն ասելով որ դուք պրոթուրքական, պրոադրբեջանական քաղաքականություն եք իրականացնում, դրա համար անգամ հարկ չէ քեզ համարում պատասխանել Ալիևին այնքեր որքեր որ հարկավոր է։ Ոնց էս կարծում եմ դա շատ ոչ առաջնային պատճառն է։ Առաջնային պատճառը իհարկե մեր թույլ կարգավիճակում հայտնվելը, երկրորդը գիտակցումը որ ի վերջո նա ոչ միջև այսօր այդ բոլոր հարցերի լուծումը ոչ թե Երևանի, այլ Մոսկվայի եւ Բաքվի, massamptն է Ֆանկարայի զրույցերի եւ բանակցությունների ձեղաչափով է։ Եվ միայն երրորդ տեղում կարող է լինել ցանկությունը չսրել հարաբերությունները Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ, հույս ունենալով, որ երբեւե ավելի ապաքեշտ կը բանեն իրենց այդ երկու պետությունների ղեկավարները, բայց դա կարծում եմ շատ միամիտ ականկալիքներ են հաշվի առնելով, որ Թուրքիան առաջին հերթին մեծ հաղագնացություններ ունի, մեծ տարածաշրջան ունի, որը ներառում է իր մեջ ոչ, ոչ միայն հարավային Կովկասը, այլ նաև Կենտրոնական Ասիա։ Իսկ Թուրքիան թելադրում է նաև վարկագիծը Բաքվին՝ շատ հարցերով։ Պարոն Նավասյան, մենք տեսանք, դե� որ Եվրոպայի խորհրդի խորհթանանական Բեհաժոգովի մոնիտորինգի կոմիտեն ադրբեջանի կոช արեց անհապաղ վերադառնալ ղերիներին։ Սա ինչ է նշանակում։ Ադրբեջանը կարող է սրան ընդիմանալ։ Անդիմադում է, այլ ոչ թե սանդիմանա։ Ադրբեջանը, ամեն կերպ արդեն երկար ժամանակ եւ ավարվել եւս պատերազմում հաջողության հասնելուց հետո, ցուրտում է, այսպես ասենք, ցույց տալ, որ առհամարում եմ միջազգային համայնության որևէ պահանջ կամ որևէ կարծիք Եվ երիվի դրա համար ունի բավարար հիմքեր, որտեղ այն բահերին երբ անհրաժեշտ էր միջազգային համընտրական եւ հետեւողական մտեցումները, դա չի դրսեւորվել եւ որքան այդ թղթությունը ցույց տան այդ միջազգային կառույտներ առաջին հերթին եվրոպական, այդքան ադրբեջանը իրեն ավելի վստահ է ազգալու Եվ միակ այստեղ փոփոխությունը կարող է լինել կապված Ամերիկայի Միացյալ Նահանգների նոր վարչակազմի ավելի ակտիվ միջամտությամբ այս տարածաշրջանում այդ դեպքում ամիջապես եվրոպացիները նույնպես կակտիվանան եւ միգուցե ավելի ողջ հայտարություններով հանդես կգան եւ դրա վերաբերյալ զուշավորությունը մենք զգում ենք նաեւ Բաքվում դեռ ոչ մի բան չհանչած Վաշինգտոնից ամիջապես կանխարգելող միտեսակ հայտարություններ են լինում Բաքվից եւ արդեն կան որոշակի ազդակներ որ մենք կանխատեսելով ԱՄՆ-ի հնարավոր քայլերը արդեն իսկ դժգոհ ենք այդ քայլերից այդ կարգի հայտարություններ մենք տեսնում ենք կարծում եմ են այդ դիվանագիտական լեզուն հասկացվում է բոլորի կողմից ստացվում է որ անգամ այս կոչը չի ստիպի ադրբեջանին մեզ գերիներ վերադարձնել։ Իհարկե ոչ։ Այական փոփոխություն կարող է լինել միայն ԱՄՆ-ի կողմից ավելի կոշտ դիրքորոշման դեպքում։ Գերիների հարցով։ Եվ այս հարցով եւ ընդհանրապես տարածաշրջանում որոշակի դեր խաղալու առումով։ Ինչ է կարծում ու միջայլոց Բայդենի վարչակազմը ցեղասպանության վերաբերյալ ի՞նչ դիքորոշում կընթունի։ Հիմա արդեն դա էլ ենք շատ քննարկում ապրիլ 24-ի օրը։ Ինչի՞ չի մնացել։ Քիչ չի մնացել, կարող ենք համբերել եւ տեսնել ինչ է լինելու։ Ես կարծում եմ, ես կարծում եմ մի 3-4 տեքստ կարթ են գրած եւ Ես 3-ի մասին եմ ասում։ Այդ տեքստ։ Դամ ես 3-4 ասեցի, մեկնել ինձանից, հա՞, ինչպես ասում են։ <coughs> Ենվ կարծում եմ վերջի պահին այդ 3-4-ից 1-ը կընտրվի եւ կհարաբարակվի բայց հավանականությունը որ կարողնի ցեղасպանություն բառը բավականին մեծ է ինչ հետևանքներ դա կունենա բուն ցեղасպանության հետևանքների այդ որտեղ մենք շատ լավ գիտենք կամ պատկերացնում ենք ԱՄՆ-ի արթարադատության համակարգը որը այդ yezrutii օգտագործման դեպքում կարող է շատ խիստ միջոցների դիմել եւ մեծ վնասներ հասցնել Թուրքիային արդեն անգամ նրանից թե վարչակազմը դա ոզում է թե ոչ։ Այդ տ Data kan հայցերի միջոցով այստեղ կարող են շատ լուրջ վտանգներ լինել սպառնալիքներ լինեն Թուրքիայի համար եւ իհարկե այդ հանգամանքը ԱՄՆ-ն օգտագործելու է որբիսի Թուրքիայի վարկագծում հնարավորինս շատ իր համար շահեկան սրբագրումներ մտցնի այս տարածաշրջանում եւ կենտրոնական ասիայում գործողությունների առումով, որտեղ ակնհայտ է, որ Ռուսաստանը եւ Թուրքիան եւ պատերազմի ընթացքում եւ դրանից հետո այնքան են արաբապնդել իրենց դիրքերը արավային կովկասում, որ շատ դժվար է պատկերացնել, որ որևէ աշխարհակայական կենտրոն, նույնիսկ ամենահազոր պետությունը ինչպեսին ԱՄՆ-ն առանց այդ երկու երկրներից մեկի գոնե հետ համագործակցությամբ այստեղ կարող է ինչ-որ քայլեր ձեռնարկել։ Եվ բարձ է, որ Ռուսաստանի եւ Թուրքիայի միջև ընդ ընտրություն կատարելով, ում հետ է համագործակցում, ԱՄՆ-ն մտնանկանաբար ընտրելու է Թուրքիան, բայց կցանկանա որպեսի հնարավորինս մեծ քշիր ունենա որոշելու համար համատեղ Թուրքիայի հետ համատեղ անկախանության ուղությունները այստեղ եւ մեզ համար անկասկած ցանկալի կլիներ, որ ԱՄՆ-ի քշիրը ոնց որ որքան հնարավոր է մեծ լիներ այստեղ, որտեղ դրանից մեզ օգուտներից բացի ոչ մի վնաս չի կարող լինել, իսկ Թուրքիայի դոմինանտ դեր այս տանդեմում բնականաբար լուրջ բանակների բանակում է զհամար։ Պաշտոնական Երևանից հնչող հայտարարությունները մասնավորապես Թուրքիայի հետ հարաբերությունների վերանայումն է։ Կարող է ովորևէ երբ խոսնդոտել Բայդենի հնարավորց ողասպանություն բարի արտասանմանը։ Կարող է որտեվ այս 3-4 տարբերակներ ընտրելուց բնականաբար Վաշինգտոնը երկխոսության այդ մեջ է գտնվում Անկարայի հետ։ Եվ որքան անկարողանա հանկարան կարողանա փաստարկներ ^{*} բերել, որ փորձում է կամ ունիս գտնում է լեզու Հայաստանի նոր իշխանությունների հետ, այդքան ընդ տրությունը կլինի ավելի մեղմ տեքստի։ Օկտին եւ կարծում եմ, որ թուրքական լոբին բավականին լուրջ աշխատանք է կատարում այս ուղղությամբ։ Շնորհակալ եմ։ Զորուցակիցս Երևանի մամուլի ակումբի ղեկավար Բորիս Նավասարդյանն է։